Ենդուրում են ինչ սաց էր, վերկյաց աշեն է իրեսի խուսաց են, լաղատ խոսկցեց է կուլող զերկալ է պխճեց է, հանցահտես շատ խուսաց են, կայս իշից, ինչ սաց էր. Ինչ սասում, ինչ սաց է, յարը կես ինչ սաց են, պարը ասին, ասին, ետ ասին, ինչքան ուզում են թող ասին, վեր հետի շատ են խոսում, թող ասին, լա հետաքիրա, ինչ կասին, ինչ կխոս են իմ այս, մինա վեջիս չի, ինչ ուզում են թող ասին, ուրանց ասաց խուսերին չի միշում, կոզի հանց Ինչ ենիք մուկ ես ենել, կարողա իրանք չունիք ասել խուսել են։ Ինչում ասում, բեն չում ասում, ես չում ասում, իրանք են ասում, իրանք են ասում, կեզ են ասում, կեզ են ասում, ինձ են ասում, ինձ են ասում, մեզ են ասում։ Արա, դու հետը սող են պեստեղ, նստացնինք Վեր վերջում է մին լավ մարսին, հետո լավը ասին մեր մասին, բիլանըմ ու խուսունանըս։ Եկը բիլիս։ Բիլանըմ։ Բա մեր ասում տուս հատուս։ Ասմա մհը բողինու մելիք շանազարը գոնա անգյամ։ Են գոնաղըն են թիշ վաղթը չլը։ Մելիք շանազարը դուսակյամ պրդում բողում։ Եշին պրշնեն կտորում։ Ել տոստը մակինը մել ինձին մակին կտորում։ Մենք տոնի է տրնայիս, մել ինձ շանազարը կամակը եշում թա։ Ուղի եշու տիսաղում, չավատի ծաղում, ամատի թայքվավ։ Ես գիտեմ չում իմը դրանա ուժեղը նանդաչ է, բայց մինը ես եմ գիտեմ, ասմա պուղին տանամա շոնը ծախ է բզարումը, ասմա պուղի տուրս է եկա շոնը, գույնը, ռայնգի ամեն ինչ են ալող տղը տղելի, դի լավ շոնա, հավատարիմ շոնա, ես պուղին դուսակյամ շալվարը կսը թեզակրկատաց, կսը ծակ, կսը ճղաց, մել եք շանազարը չան դուսակյամ շիրի մաչում թա։ Ա, բողի, շալվարը տղ-տղ շունուհավ ուրինի, ամա մել եք շանազարը ապրած կնա, որումա չապրիս։ Մել եք ծենատան ասմա, բողի գիտ կամ մարդիսլ Սիմատացմ ասմա մելիք շանազարը ապրած կենա, դրախտը գիտում չում, ամա դժող կենա հտետ գյուլակցի։ Ասը տստանք սորվա մերի գոնաղով ուվա։ Սորվա մեր գոնաղը մեր արձախաշխարում հարգված, սիրված, չինաչված, հասես տիմին լավ անձնավորությունը, եթե կամպյուտրնեն էդ գործոնիս, չինաչում ես, եթե մաթեմատիկինն էդ գործոնիս, այդ եթե մուզկեն էդ գործոնիս, չինաչում ես։ Դու ենք անդարի պրացեր ես ուզում տսը։ Շորտը։ Ա Մաթեմատիկում ան էլի գործանում։ Ես թարաշ կշեց է։ Շատ ջանջալ հարցս տվալ։ Մաթեմատիկու հարցս։ Հինչ ունիք, ստղասկսիմ։ Նու նախ ասիմ մեր զեմլակ լանարդո դավինչին ասալավ էր կան ոչ բնական գիտություն էր, կան բնական և կա
գեր բնական գիտություն տամ մաթեմատիկան, ասինքն աստուծո ամենին այդ շնոր կտամ չի, մեր տամելա պիտի զարգացնի, ցանցու վեր չի մին պենտերնա։ Նու ակադեմիկոսը ցալ չինք հալամաճեցինք, բայց տեխնացուներ կան։ Դե մեկ շես ակադեմիա հանար։ Ակադեմիայի բույնի ակադեմիկոսներ կտա։ Կաչին լի։ Այ օնինք մի խլա բանկեր, բանկերնե։ Հա։ Իլալան։ Հա, կան։ Հատու տղա սկսեց։ Դե 10 օր երևի ճանաչված մասնագիտություններից մինն է, հա։ Եվ հիմնականում լավ մաթեմատիկոսները եւ լավ բանկի կառավարիչները հիմնականում մաթեմատիկոսներ են։ Նոբելյան մրցանակում խ մաթեմատիկան որպես գիտություն ընդունվում չի։ Ահա, Էլաթարաշ քշեց։ Դիմին պենկա, ասինքն պատմում են վեր Նոբելը մի աղջիկ է սիրահարված։ Բայց մի մաթեմատիկոս աղջացրալա։ Հա, կարինք դիել ասինք։ Հա։ Նոբելը նղացալա եւ մրցանակը որոշելիս ասալա, չէ, չէ։ Մաթեմատիկան պիտի դուսյոնի։ Մի հոգին դες քանը ու քոճակատագիրը որոշալու են սխալ կայլը։ Գիտեմ ինքը Ղարաբաղ տղը այդ ամեն ինչից այդ ժրթունից հետո այդ կռվից հետո առաջին երաշտական մրցույթը կազմակերպала հու Գյորգի Գարանտովիչ։ Անում ունցալալ։ Անում ճանապարհ դեպի վերածնունդ Ղարաբաղենին Պուսկվազրաժենի։ Պուսկվազրաժենի։ Հա, մլուջ վաուտի հատ արա։ Երկու տարի անց կծրալ, բայց ֆինգի դա մարդուկներից այդքան էլ գող չի գնում։ Այդ Անդրեյ կանա, բեն Ռազմիկամյանը, Գուլանա մեր ջազ երկասովը։ Երկու տարնում հանցրալըք վեր մենք դա քանը մարդն հյուրանց տոնը տրան ապահում։ Խոսենք ձեր հայտնի երկի մասի։ Ինվեր լոխ երկերը սկսում է ջանա, ուրախ լապիները, բայց ես սկսում է ոչ։ Ես կասեի մարդիկ վեր դուսին եկալ ասալ ոչ Ադրբեջանին վախտներ լալա։ Ոչ Եհովայի վկաներին, ոչ այսինչին, ոչ են ինչին տոքասակ, ոչ։ Ես ոչ մի տեղ չեմ կարող գնալ։ Հա, դու այդ հարցը ակտուալ է, հա, կռվի տարիներին մի մասը որոշալավ է պիտի Ղարաբաղը թողեք նա։ Մզետի որոշանք վեր ոչ մի տեղ չպիտի գնանք, թե եւ որոշանք երկում արտահայտենք դա։ Ոչ։ Ես ոչ մի տեղ չեմ կարող գնալ։ Ուրիշ ոչ մի տեղ Ազատ չեմ այսպես, ինչպես այս հողում, իմ Արցախում։ Գյորգի Գարանտովիչ, ձեր ազգումը, թուփումը, ծուփումը քանե պորտն եք ճանաչում։ Դե այն վաղը USB պորտ չկա։ Պապիս եմ հիշում, հաշվապահել, նախապապիս եմ հիշում, ասիկա ոչ թե հիշում եմ, այլ գիտեմ ինքը ով է, ինչ է դա։ Դի պատմում եմ վեր գյուղում այն ժամանակ եկեղեցի կար, բայց աշխատող չկար եկեղեցում, Գյուլաթաղում։ Ա ժողովուրդը գիտելա վեր ինքը ազար ժամանակ նստում է բանաստեղծություն բենարկիում, կնանը ստատյուր արկյան։ Եվ առաջարկան իրան վեր ինքը այդ եկեղեցում աշխատե Եվ անումը տիրան տեր ուսիկ, ուսիկը ուսյալ բարից ալի, կրտված ուսյալ բարդ, հա։ Ասում ուսաց սեքսուալնի մարդ ալել, անդի կնամոլ, ազար ժամանակը շրջում արլի հարևան գյուղերը պելը եվ… Ազար ժամանակը կնանակը գյուլլե ենք ծիս էլ ատան։ Ազգը բաղականի պենա մզսարալ ալի ինքը։ Ազատ ժամանակ, ինչ եք սիրում, ինչ եք խաղանում, ինչ եք… Օրինակ ես սիրիս մլա քարտեզ եշի։ Հա, իմ սիրածս եւ նաեւ իմ թուրքոմս ալի իր սեղանի տենիսում սիրում խաղանիմ, դիշեբեթ մի քանի հետ մասնակցում։ Սեղանն էլ իմ թուրքոմս, բայց տենիսը չէ։ Ամառնել դե ընկերներ ավակում ենք։ Ամառնել սեղանալի առանց սեղանը արդեն ծմագում եմ։ Միշտ մեր կշտնկացեք, այն վղտվա ոչ են հավատարիմ կացեք։ Եվ ասինք խոսենք։ Եվ ասինք խոսենք։ Անձը միշտ կարենք ստի լավ ասինք խոսենք։
օրինակ դու հա որպես Gucci սկանեմ քեզ ասա օրինակ դու գյումրի Ջոնդը ինչի են ասում Ջոնդը հա ուշում գիտեմ ասա դոստան Ջոնդը ինչա ես մայ պեն Ջոնդան բռնեն դիտո հա թոթ թափած գաս մտած մի քցիլ հա հա մտած մի քցիլ այն արաղը խմես խմանը Ոժը մաման ատնգը բաց աննն նրա մտը չու։ Եվ ասում այն շալեն ջունդան բռնե, ջոնդը տեստո։ Ջոնդը ասում բախտը ջոնդը յետատամ։ Տիպես կացածս։ Դու ջոնդը լի ծայրը։ Հա բայց ջոնդը յետատ։ Հա ջոնդը յետատամ։ Գործը վեր ջունդա բռնես, ամելակամ թեք բռնես։ Գյումսը ժմաժենքի ինչա։ Անդը եվ։ Ժողորդը ժմաժենքի ինչն աս։ Հա։ Լուսին ու մտնեն վեր ընցնումա ժմաժենքնա մինել եվրամա մտնե ժորումա հա հա հաթե ժմաժենքի բայց ժողովրդի մեջ ստիպենկա չէ ասում ժմաժենքին լաշ չենիլ ժմաժենքին լվաշ չընթարտալ ժմաժենքին տոն չսիրփիլ թատաշտղանակյա այդ արդեն ժողովրդեն անայակյա բայց ժմաժենք բառը այդ անշանակում Մի շինետ կնեն, մի Ղարաբաղա շինետ կնեն։ Մի շեն ասի։ Օրինակ։ Դե էլ այն զսրցնա։ Դե հո։ Դե ես էլա ճարտ արեմ ասլան, դու ասի։ Ա, դու քաղաքաց ես։ Այ, խնուշինակը։ Խնուշինակը մասին։ Էլա կամս մզանամ ուտան։ Խնուշինակը մասին ինչ պիտի ասեմ, խնուշինակը մասին փիսպեն, վեջես, վեջվեջ մի կայր չկասեն։ Լավ շենա։ Ասում են խնուշինակը ցեք, բարձ միամի հացավ լավ ժողովրդն։ Հա։ Գործանող հա դու նասած ես ուրիշ բաներ եմ սկացած բայց չէ դա դի շատ պին եկա ախր ասում հա ամեն շենի մասին իմ պենք ասին բայց դե մինա փաստենա վեր լավ ժողովուրդ են գործանող հարուստ լեո հա այգումս խեյա հարուստ դա գիտում է խեյա հարուստ բայց խնուշնկաց եք ոբշի խեյեն հարուստ Չորտարա կշտեն են, լի։ Իրանք մինա Հարևանով են քեսի։ Լավ Հարևանով։ Если друг оказался вдруг И не друг, и не враг, а так Если сразу не разберешь Плох он или хорош Парни в горы рискни, тяни Не бросай одного его Тут он в связке с тобой одной Там поймешь, кто такой Если парень в горах не ах, если сразу раскис и вниз, шаг ступил он на ледник и сник, отступился и в крик. Значит, рядом с тобой чужой, ты его не брони, гони, вверх таких не берут, и тут про таких не поют. Если ж он не стонал, не ныл, Пусть он хмур был и зол, но шел. А когда ты упал со скал, Он стонал, но держал. Если шел он с тобой, как в бой, На вершине стоял хмельной, Значит, как на себя самого, Положись на него. Hunger, hunger, love, hunger. Extra loose, hunger. Hunger, hunger, loose, hunger. Extra loose, hunger. Hunger, hunger, love, hunger. Extra loose, hunger.
Hänger, hänger, lav, hänger. Nächste Mal, lüsten, gell.